հեռուստատեսությունում մեզ հաղորդումներն են, որ ալիքը շրջում ես բոլորը քաղ տեխնոլոգներ, քաղ վերլուծաբաններ, քաղ էսքաբան, ժողովրդի կեսը դարել են քաղ վերլուծաբաններ, մի հատ է լուրջ դեմքով, մի հատ պանենան, դու նդ որ մի հատ տրուբապա, այդ է ամբողթավում մի հատ պագանագոր չես կտնի, որ կար բանանի, բոլորը վերլուծաբաններ են, բոլորը պանեն են, բոլորը մանիպուլացնում են ժողովրդին բան, մի փոքրիկ նախաբան, ասենք, ես ազգային ժողովը վերջի դեպքը, դուք լսել եք ազգային ժողովում լինի, թե Պետրոս Ղազարյանի հյուրն լինի, թե դատարան լինի, երկու հակամարտող կողմ իրար հետ վիճեն ժամերով ու վերջում մեկն ասի դու ճիշտ ես, այտենց բան չկա, նրան նապանդում են, իրան նապանդում, նրան նապանդում ռեզին նման բանա, դրա համար մաթեմատիկայի ցավը տանեմ, դրա համար մաթեմատիկան կոչվում է ճշգրիտ գիտություն, ամենուս բեի քարակոսին Հայաստանում էլ նույնն է, Աֆղանստանում էլ, Մոզամբիկում էլ, բոլոր տեղերը նույնն է, հիմա ես ազգային ժողովի վերջի դեպքը, ես հանրապետական դաշնակցական պատգամավորներ ասում, Վլադիմիր Վարդանյանը ոտքի կանգնեց, նրանց էլ մյուսին ինչա Սահակյանը ինչ մեխակողովա չի մանում, մհեր, հա, թվաց թե իրան ուզում ախապի, ինքը գնաց հարվածեց, հետենց կարող Վլադիմիր Վարդանյան ձերքը գրպանը տաներ ու զնար թաշկնականեր ասել իրան թվացիլած զենքը հանում, զենքը հաներ ու խպեր, իսկ ով այդ իրանքը տվե, ով այդ բանը տվե, այդ դրանք այդպես ես ձևով մանիպուլացնում են։ Հիմա որպեսի մեր իրողությունը հասկանանք ինչը, գետի ակունքին հասնելու համար գետի հոսանքով չպտի գնաս, դա հեշտ է, գիշեր ցերեկ թուրքերից են խոսում, թուրքերը, ամենահեշտ բանն է, սուտ հայերն ասես ձևանաս, գիշեր ցերեկ թողան, մենք մեր տան նարկամանին թողել ենք, հարևանի տան նարկագոլոգից ենք բողոքում, ես միշտ, ես 30-32 տարիամ ենք անկախ պետություն ենք, միշտ ինձ մի բան հայտարարել, Թուրքիայում ինչքան հայն ապրում, տարբեր թվեր են ասում, 50,000-ից մինչև 500,000, դավանափոխ հայեր էլ կային, ես 30 տարվա մեջ ես հարցը փորձեմ արել, գոնե մի ընտանիք լսել եք, որ Թուրքիայից ասել Արունախան թուրքերի ձեռի տակ տառապում կան մայր հայրենի, չկա դեն բան, չեն գալիս, հլա ճիշտ հակառակը, քանի հազար հայեր Թուրքիայով ապրում են, իրենց ընտանիքներն են պահում, աշխատելով, առևտուրանելով, իրենց ընտանիքներն են պահում, իսկ հայերը երկու հատ լավ լոզունգ ունեն, երկու ասատվակ, որոնք երկուսն է բացասական, մի հատ մեկ ասում է, եղունգ ունես գլուխդ քորի, որը շատ կոպիտ բան է, մեկ էլ որդեհաց ընդեկաց, մեր հայերի լոզունգը դա է, աշխարհում այդպես ազգ չկա, որ իր երկու միլիոն էլի դուրսը 10 միլիոն հայություն, հեռվեց հայրենիքը բոլորն է սիրում, բոլորը, բայց կան ստեղ բանանեմ, մի փոքր համեմատական անցկացնեմ, 1948 թվականին ՄԱԿ-ի որոշմամբ ստեղծվեց Իսրայել պետությունը, որի տարածքը 18,000-ից 20,000 քառակուսի կիլոմետր, այնտեղ վիճելի տարածքներ կան, բանկը, ասինքն 10,000 քառակուսի կիլոմետր Հայաստանից պակաս, ընդ որում 15-ից 20% անապատները, ես ստեղծվելուց հետո ինչ եղավ, աշխարհի բոլոր ծայրերից խելացի հայանները, գործարարները, մեծահարուստները բոլորը հավաքվեցին իրար օգնելով, իրար բանով, մենք էլ ենք իրար, բայց մենք իրար քցում ենք ոչ թե օգնում, գնացին ավել այսօր և այսօր ինչ, Իսրայելում մոտավորապես 9 միլիոն մարդ ապրում, 9 միլիոն, մենք 30,000 քառակուսի կիլոմետր ենք, միջինչ 2 միլիոն մարդ է մնացել, շերցերեք Քելբաջարից ու Լաչինից են խոսում, այդ հանրապետական կամ ուլի, Էդուարդ Շարմազանով, իմ հայրենակիցը, ասում է, Նիկոլ, Սերժի ժամանակ, դու Շուշիում պարում ես, Էդուարդ Շարմազանով, Սերժի ժամանակ էլ ավտոմատներով մտային ազգային ժողով, որ այդ բան աշխարհի ոչ մի երկրում չէր անվի, դերեցին ու կլխատեցին այդ կամ մարդկանց, այդ բան են չես բանանում, են աժոկ ա, մի հատ ծուռ հայելի հաղորդում ունի, ծուռ ա թե ուղղ ա, չգիտեմ, ես ծուռ եմ ասեմ, գլխի վերևը մի հատ
մեկը որ դատանի դալիճը մահացավ գրքյան դերասաներ արվեստագետեր չգիտեմ անժու այդ նկարը մի կապչիր դու գլխից վերևը Կարեն Դեմիրճյանի նկարը կապչիր Վազգեն Սարգսյանի նկարը կապչիր Շուտ մի հատ հարցտամ շատ ուտելն է օրգանիզմի վնաս թե քիչ ուտելը Մի մասնացում են շատ ուտելն է վնաս, մի մասնացում են քիչ ուտելն է վնաս, երկուսն էլ սխալ են, ասում երկուսն էլ ճիշտ են։ Նայած թե շեղումը ինչքան է, կարևոր շեղում։ Հիմա ես դա ինչու համար եմ ուզում ասել։ Ռոբի ժամանակ ռոբ ասելու համար մարդ են սպանում ծեծում, խետ նայելու համար մարդ են սպանում ծեծում։ Իսկ հիմա ամենավերջին բառերը երկրի ղեկավարին ասում են անձնական վիրավորանքներ, հայհոյանքներ, էլ դավաճան ասել, էլ Նիկոլով չեն բավարարում, ասում են կնոջը, երեխաներին, ամենաթողություն, որն է հիմա նորմալ, նա էլ նորմալ, երկուսն էլ աննորմալություն է։ Իսկ այդ Պողոս Պողոսյանի սպանությունն էլ գիտեք ոնց վերագրեցին, որոնք չեն ծծը իրան սպանել, քաշք շուկա եղել, ոտը սայթաքել է, 3 մետր բարձացել է ոտ, ընկել է գլուխը կպել է չաշկին, ուտեն 3 անգամ ու մահացել է 3 անգամ կպել է գլխում ու պայմանական պանարեցին մարդ սպանելու համար չեն դատում իսկ մեր մոտ ազգային ժողովը մտան փրկեցին նախկին դաշնակցականներ ու սա հատուկ ծրագրված է նարի ունանյանը այդ դեպքի դա մի օրվա ծրագրված բան չէր 6 ամիս թե մի տարի առաջ դաշնակցությունից դուրս եկավ Որպեսի չասեմ, որ դաշնակ է եղել, բայց չնայած սենց խոսք կա, ասում է բիվշի, ռուսներն ասում են բիվշի նարկամանի նի բվահել, դենց էլ նույն ձևը բիվշի դաշնակի նի բվահել, եթե նա դաշնակը, ուրեմն հոգով սարտով դաշնակը, ուզում ես 6 ամիս առաջ դուրս արի, ուզում ես քանի օր առաջ դուրս եկ։ Ես Ղարաբաղյան շարժումը սովետական միությունը փլուզվում էր, Արդեն 88-ի վերջերին նկատվում էր, զգացվում էր, որ սովետական միությունը չպիտի արդեն դադարեմ գործունեությունը, արդեն դուրս պրծան, հզգում էին, որ իշխանություն գրավելու վարձ կա, ու սկսվեցին ցույցեր, միտինգներ, ամեն ինչ բան, և սկսեցին հանրաքվեին կանցկացնում, սովետական մասնակցած հանրաքվեին, համաձայն է կարծում, որ Հայաստանի հարավից, սումից անկախ Ես հարց եմ տալիս, որ Կիրգիզն ու Տաջիկստանը ոչխարել պահում այդ անկախությունը չստացա։ Եթե երկիրը փլուզվում է, չկա սովետական միությունը, էլ այդ անկախություն ձեռք բերել է ո՞րն է։ Ցարական Ռուսաստանի ժամանակ Անդերկովկասը Ռուսաստանն էր պատկանում, ու այդ ժամանակ Հայաստան, Հրաստան, առավել ևս Ադրբեջան հասկացողություն չկար։ Բոլորը գուբերնիաներ են, Տբիլիսկի գուբերնիա, Երևանսկի գուբերնիա, Ելիզավետպոլսկի գուբերնիա, եւ ղեկավարվում էր Թյուլիզից, Անդերկովկասն Սեյմ կար, Սեյմ էր կոչվում, ընդ որում բոլոր ղեկավարները վրացիններ էին, Գեգեչկորի, Ժորդանիա, Չխենկելի, ես մեր Խատիսյան բանսակ երկրորդական, երրորդական պոստեր էին գրավում։ Պատերազմը մոտենում ավարտին առաջանում աշխարհն այսօր ապացուցում են, որ գերմանացիները Լենինին կաշառել են, փող են տվել Շվեյցարիայից բերել են Ռուսաստան, որ հեղափոխություն անցկացնի։ Առաջի փորձը չհաջողվեց, երկրորդ փորձը հաջողվեց, իշխանությունն անցավ բոլշևիկներին և Ռուսաստան սկսվեց ահավոր քաղաքացիական պատերազմ 2 տարի։ Էլ ցարական Ռուսաստան գոյություն չուներ, կոմունիստական բոլշևիկյան Ռուսաստան։ Սեյմը սառած մնացել էր օդում, էլ չէր ղեկավարվում Մոսկվայից, բան չէ, ինքնըստիկյան այդ կառույցը պիտի ծերվեր, եթե երկիրը չկա, եթե հոգպես նրանց կառույցներից մեկը չպիտի լինի։ Այդ ժամանակ թուրքերը առիթավորվեցին, ասին կովկասուզեցին Ռուսաստանից պոկեն, հայերին, վրացիներին, ադրբեջանցիներին ասին հայերը պահնեք լրատ, ամեն մեկը ձեզ անկախ հայտարարեք, ես ձեզ կճանաչեմ։ Ու մայիսի 26-ին Վրաստան իրեն անկախ ճանաչեց, մայիսի 27-ին Ադրբեջանը, մենք մնացինք օդում կախված, սիպած մեկը մայիսի 28-ին մեզ անկախ հայտարարեցինք։ Հետո թուրքերը մի շաբաթ հետո հայերին ասին եկեք Բաթում, հունիսի 4-ին թե 6-ին, կարծեմ 4-ին, Բաթումի
պայմանագիրը կնքեցին։ Այդ Բաթումի պայմանագրի կետերը, որ կարտաս ուղակեք սարսափես։ Դաշնակները շուտ լոփեն, որ մեծ մեծ խոսում են բան չէ։ Դաշտան այդ կետերը կարտաս խայտառակ մի բան, 10000 քառակուսի կիլոմետր ընդամենը։ Անդրանիկը պետք է անդրանում չմնար։ Ալեքսանդրապոլի երկաթգիծը պետք է թուրքերը վերահսկային եւ ինչ-որ մի տեպ պատարել բանանը, պտի թուրքերը գան մի, վերջ ընդեղ կետերը մի խայտարակ բաներ, հետ ինչ էիք դու գնում ապալ-տապալ հետնեց պայմանագիր կնքում, երբ որ թուրքյան թուլացած էր, երբ որ մայի զամսին հայերը երեկ մեծ հաղթանակներ էին տարել, Սարդարապատի ճակատամարտ, Պաշաբարանի ճակատամարտ, Ղարաքելիսայի ճակատամարտ, երբ որ ընդեղ համահանջյանին հարցրեցին, ես ինչ խայտարակ բան եք կնքել, բան ասում եմ, մենք չենք իմացել, որ Սարդարապատում հայրը հաղթել են կամ մի բան ունարել։ Վերջը, այդ երկու տարում է 18-20 թվականները, ինչ արեցին մենք Հայաստանում, իրար ջարդել, կոտորել, իրար ամեն ինչ։ Նրանից հետո 20 Ռուսաստանը, որ ոտը գայնեց, քաղաքացիական պատերազմ ավարտվեց, ասաց, ես ոնց կթողնեմ Անդրկովկասելու բան, կարմիր բանակն եկա Վրաստանով, Հայաստանով մտավ, արդեն նոյեմբերի վերջին սովետական Հայաստանը, Հայաստանը սովետականացել էր, դեկտեմբերին Ալեքսանդրապոլում թուրքը հայկական պայմանագիր են կնքում դաշնակները, չկաք դուք արդեն, էլ իշխանություն չեք։ Դա համար Մոսկվայի պայմանագրի կետերից շատը, ասում են հիմքում ընդունելով Ալեքսանդրապոլի պայմանագիրը, մենք ես արեցինք հիմքում ընդունելով Ալեքսանդրապոլի պայմանագիրը, ես ինչ կետերը, մենք սենց արեցինք։ Հանրապետականները միշտ ասում են, որ տեսնում մեր ժամանակ բան չէին, մենք կարողանում այդ շրջանները պահենք, բան այդ շրջանները դուք չեք պահում, ռուսներ պահում, ժամանակներ եկավեն են Թուրքիան, Ռուսաստանում ուժեղացավ Ադրբեջանը, Թուրքիան էլ թիգունքին կայնեց, հետո ռուսներին ասեցին, դավայ, պաշոլտի, մենք մեր հարցերը կարող ենք լուծենք։ Ժամանակները փոխվեցին, դա գիտեք ինչի նման է, նատ ռուս 80 տարեկան, 85 տարեկան բիձամարդ տունը նստած կինն է կողքը, սկսում է Պուտինին հայվել, Պուտին յատվայում ամու, Պուտին յատվայում ես էդ բանմանդ, կինը պորավն ասում է, Վասյա, նու պրիչում տուտ Պուտին, նա պրիչում, ասում է, կակ պրիչում, յա վատրեմ է Բրեժնևը ռազմիտակին բլ, ու իրան թվում է նա Բրեժնևից էր էլի, որ ինքը էլ չի ասում, որ 40 տարի առաջ դեմ է, բայց պարձը 40 տարեկան, հիմա սրանց թվում է թե բանը, պահում էին ռուսները, խաղացնում է իրան ձերքի տակ, Հայաստանին էլ Ադրբեջան, ինչ համար, որպեսի միլիարդավոր զենքեր վաճառային, թե Հայաստանի վրա, թե Ադրբեջանի վրա, լա հայերին նրանք արհամարհակվում էին նայում, ասում էին Արմենի Գուդաձենիցը, նրանք ընդամենը Ադրբեջանին ուզում էին, պահեին իրան ձերքի տակ, բայց եկավ պահ, որ Թուրքիան կանգնեց Ադրբեջանի մեջքին, ասին դա այսօր Թուրքիան Ռուսաստանին հավասար երկիր է, ինչ ուզում ենք ասենք, Ռուսաստանին հավասար երկիր է, այնինչ որ ես բոլոր խաղերը ասում են նրան, որ շատ լուրջ է, մենք պետք է դրանից հետևություն անենք, Բաբիջանյան կա պատիվ ունեմից, բերանը սենց բանին ման խոսալով, որ ասում են, Նիկոլ, ինչի չես դու ասում, որ մենք երբեք չենք համաձայնվի Ղարաբաղը լինի Ադրբեջանի կազմում, ինքը լավ գիտի, որ դա չնող բան է, էլի, լավ գիտի, որ չի կարը Նիկոլ հետենց բանը, իրանք էլ լավ գիտեն, բայց ճորտի, շուտ հայեն ասրած է, որովհետև միջազգային իրավունքը Ադրբեջանի կողմն է, օբյեկտիվ պատճառով, մակճանադրության մեջ հետենց կա, սուբյեկտիվ պատճառներով էլ, էլի Ադրբեջանը օգտինա, որովհետև տասնապատիկ մեզնից շատ են, հարյուրապատիկ ու մեզնից հազոր են, ասում են, չէ, դու ասա, որ Ղարաբաղը Ադրբեջանի, այդ դա նշանակում, որ մենք ես պատերազմից բան ցախտող ենք դուրս եկել, եթե պետք է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում չլինի, դուրս լինի, նշանակում է մենք պարտված երկիր, մենք ցախտող ենք, այդպես բան հնարավոր չի։ Մեր ազգը սառը դատող ազգ չի, մենք էմոցիոններով
ինչ դուր է գալիս դուրեկան չի, դուրեկանը պիտի չասես, ինչը որ ռեալն է, այդ պիտի խոսաս, երբ որ լեզուն բացում ես, ուզում եմ մի բան ասես, պիտի բիլակի հետ համապատասխանի, ամեն ցանկալին չի որ բանը, ես ցանկանում եմ ամեն օր խավիար ուտեմ, եթե երկու ուտեմ, մի օր թուր ընտանիքը սոված կմնա. Հայրենասիրությունը լեզվով պիտի չլինի, հայրենասիրությունը պիտի գործով լինի, Արտասահմանային ցավությունը գա Հայաստան։ Երբ որ շրջանները նայում ես, մեղքդ գալիս է, երկու-երեք գյուղ իրար միացնում են, որ նա դպրոցն է, դպրոցում 50 աշակերտ ունի, 60 աշակերտ ունի։ Այ հայրենասիրությունը այդպես է լինում, ոչ թե հեռվից հայրենիքով էլ ասես սկսի, հա, հայրենիքից մեռնեմ, մենակ մեռնելուց հետո ասեն տարեք թաղը, ինձ Հայաստանում, ասենք Հայաստան ձեզ համար գերեզմանոց է, էլ։ Ահա որ ալանթալան ինչ որ եղավ Ռոբի և Սերժի ժամանակ, այդ ժամանակ։ Ասենց մի հատ դեպք է եղել, չգիտեմ զորավարներից որ մեկն է եղել, մի հատ ճակատամարտում պարտվել է, կայսերը կանչել է, ասել մի հատ ասա ինչի պարտվեցիր, ասում իմ կայսեր պարտության մի շար պատճառներ կար, ասում է թվարկի, որոնք են, սկսում է, առաջինը ասում է, զորքը շատ էր առաջ գնացել, թիգունքից կտրվել էինք, գունքից կտրվել ենք, սնուն չէր հասնում, զինվորը սոված էր, երկրորդ ասում էր մի շարունակիր, այն մյուս կետերը չեմ ուզում լսեմ, եթե քու զինվորը սոված էր, էլ մի շարունակիր, մնացածը չեմ ուզում, ես դա ինչի համար ասեցի, երբ որ Սերժ Սարգսյանի ախրանիկի պետի դիպլոմատի բռնում են 50 միլիոն դոլար, փող են անում, էլ հանրապետականները, բերանները մի բացեք, էլ դու խոսալ իրանք, էլ լալալա, տրալալանները, ինչ ուզում ես ասա, ինչ անշանակում 50 միլիոն դոլար մի հատ ախրանիկի դիպլոմատ, էդ էլ հարցը, մենակ այդքան էր, թե ուրիշ ինչքան կա։ Սերժի բազեկի շոֆեր եղբայրը մեքենայի դիշտումա, 100,000 դոլար ան մեքենայի դիշտումա, դուռը բացում են ինքը դիշտումա, հետևից իրեք հատ ախրանիկ մտնում հանրապետական շտաբը։ Ու ա տենց բան տեսի։ Եթե դրանց ալանթալանները թվարկես, մի օրը մի հատ հաղորդումը չի բավականացնի 10 ժամանակ։ Ու դրանք եկել են, սկսում են լեկցիա կարդալ, թող առողջ ուժեր կան, թող առողջ բան են, լիկոլ ինքն նարատեն, ավելի լավ են, բայց դուք վեշ, դուք հանկած լատարեք, մարացեք, դուք ինչ բան, այդ նույն բանը, որ ցինկից մոտի են փողոցի աղջիկները, որը 10 մեքենա են նստում չարտում են, հետո գա իրանց պես այդ միլիգուն նստելով բարականության կարուս կարտած, այդ բան չի կարա լինի, չէ, ձեզ ժողովուրդը լավ գիտի էլ, դաշնակներ ամեն ընտրության ժամանակ գնմգմիկության սվարկալնում, անցնում ազգան ժողով, մի անգամ դուք ձեր ռեյտինգ իմանալու համար, մի հատ ինքնուրույն ձեր թեկնածուն դերեք ու տեսեք ձեր ռեյտինգի ինչքան է։ Ես որպես Հայաստանի քաղաքացի մի բան եմ հասկանում, որ գիշեր ցերեկ չպետք է ասենք թուրքն ու ադրբեջանցինք, մենք ձեր պետք է գտնենք, որ հարևանների հետ կարողանաս ապրել, ոչ մենք ենք կոչել ուստեղից գնալ, ոչ նրանք են եղել, սա բնակելի շենք չի, որ հարևանդ վատնի կոչես կամ դու բանը նա վտարես կամ դու թողես գնաս ուրիշ տակ, ոնց էլ ուզում ալնի թեկուս փոքր զիջումներով, բայց խաղաղություն ավել թանկ բանը, քան սա փոքր զիջումներով։ Եթե մենք ուզում ենք Ադրբեջանին հաղթացնենք, մեր խելքով հաղթենք, մեր ուղով հաղթենք, այսօր աշխարհը ոչ թե բանը կռվա, տերիտորիայի զորքի զենքի, այլ շուկաններ գրավելու կռվա։ Գերմանիան չգիտի, որ Հայաստանում Գդանսկի մարզը իրեն նա, դա նախկին Դանցիկն է, բայց իրա ինչին ա պետք է այդ մարզը վերցնի, ինչին ա պետք է, այդ միլիոն ու կես հրյան լեհերին կարող ա նա գերմանացի սարքի, երկու օր տարի ա պետք որպեսի գերմանացի սարքի, իրեն Հայաստանը իր համար իրան շուկա իրեն, չգիտի որ Կալինինգրադի մարզը իրեն նա, Եվրոպայում 20-ից ավելի տերիտորիալ վեճեր կան, Ֆրանսիան ու Գերմանիան ինչքան պարապեն մնացի ազալ Լոթարինգիայի համար կռվել են, բայց հետո եկել են հասկացել, որ ասեն չի լինի, ասեն չի լինի, պատմության վրա չես կարող հիմնվես, որ դարի քարտեզն ես վերցրու, հաջորդ դարի քարտեզին չի եմ պատասխանում, ես որ հիմա Հայաստանն ես քանա, Իտալիան ես քանա, մեծ Բրիտանիան ես քանա, դրանք ինչ են, դրանք ոնց են առաջ, դրանք բոլորը պատերազմների արդյունքներ են, բոլորը,
Հիմա նորից հետ գնան ու ասեն ես դարում եմ մեր նեղը ոնց անում։ Չինի։ Իմ հորդորը նայ որ թեկուս փոքր զիջումներով մենք գնանք խաղաղության։ Եթե խաղաղության քեզ գնում պատերազմն է վերջը։ Իսկ պատերազմը եթե մենք կարող ենք հաղթել գնանք պատերազմին։ Եթե զգում ենք մենք կարող ենք հաղթել 100 միլիոն անձ Թուրքիային եւ 10 միլիոն անձ Ադրբեջան, գնանք պատերազմին։ Թուրքիան ՆԱՏՕ-ի ընդհանուր երկիր է։ Նաեւ բաց այդ բան ասեմ, Ռուսաստանը հայտարարում է, որ Ղարաբաղ է Ադրբեջան։ Թուրքիան հայտարարում է, որ Ղարաբաղը Ադրբեջան է։ Ամերիկան հայտարարում է, որ Ղարաբաղը Ադրբեջանի տերիտորիա է։ Մեր ամենահարազատ Ֆրանսիան, Ֆրանսիայի վերջերս սենատի նախագահն էր թողել կին, եկել էր ասին, ինչի՞ ձեր կառավարությունը ֆրանսիական չի ճանաչում Ղարաբաղը որպես անկախ պետություն, ասել մենք էլ չենք կարող ճանաչել, որովհետև դա ՄԱԿ-ի սկզբունքներին դեմ է։ Իսկ ՄԱԿ-ը կանոնադրություն ունի, որ պետք է հարգվի տերիտորիալ ամբողջականությունը։ Իսկ այդ ազգերի ինքնորոշումը մենք ձևափոխում ենք, հարմարացնում ենք, բան ենք անում, ազգերի ինքնորոշումը միշտ ստորադասվում է տերիտորիալ ամբողջականության հետ։ Ազգերի ինքնորոշումը վերաբերվում է ֆեդերատիվ կառուցված գնացող երկրներին, որից մեկը Սովետական Միությունն էր, որ հանգիստ փլուզվեց, որից մեկը Հարավսլավյանն էր, որ հանգիստ փլուզվեց, նույնտեղ Սերբիայի, Կոսովոյի արդյունքը ուրիշ վճարարական է, դա չի։ Այդպիսիներ Չեխոսլովակիան, որ խաղաղ ճանապարհով չեխերն ու սլովակները անջատվեցին, այդպեսին է Մեծ Բրիտանիան, որի կազմի մեջ Անգլիա, Ռուսաստան, Իռլանդիա, Շոտլանդիա ու Ուելս։ Ընդ որում շոտլանդացիների երկու անգամ Մեծ Բրիտանիան թույլ տվեց հանարքավի անցկացնել շոտլանդական տեղական իշխանություններ, ասելով որ մենք ուզում ենք անջատվենք բանից, համանձրություն դա թույլ է տվել։ Երկու անգամ հանարքավի անցկացրեցին, երկու անգամ շոտլանդացի ժողովրդը դեմ քվեարկեց, այն էլ մեծ տոկոսներ, ասում չէ։ Բայց տեսեք Իսպանիայում կատալոնացիները, որ ուզում էին անջատվեին, դերեցին, ճնշեցին, խփեցին, ձերբակալեց ու աշխարհը չկանանդրեց, որովհետև Իսպանիայի սահմանության մեջ այդպես բան կետ գոյություն չունի։ Դրա համար ոչ մեկը իսպանացին չկանանդրեց։ Ամփոփելս նա, որ մենք պիտի ռեալ նայենք կյանքին, ինչը հնարավոր է, ոչ թե ցանկություն, այն ազգը, որ ուզենա ցանկություններով շարժվի, նել մարդը, միշտ կտուժվի, ոչ թե պիտի ցանկություններով շարժվի, այլ հնարավորություններով։ Ինչն է հնարավոր, դա մեր, եթե մենք այդ ձևը շարժվենք, ապագան մերը կլինի, ու մենք զորը տանք ոչ թե զենքին ու տանկին ու սամալյոտին, այլ տանք մեր ուղեղին, որպեսի մեզ բանի տեղ դնում, ուսենք նա տասածված կասպում, մեզ բանի տեղ չեն դնում, որպեսի մեզ բանի տեղ դնում, մենք պիտի բանալնենք, որ մեզ բանի տեղ դնում։